Սաղմոս 36-րդ գլուխ Մի նախանձիր չարամիտներին, ոչ էլ նրանցն ովքեր անօրենություն են գործում, քանզի նրանք խոտի պես նիսխույն կչորանան դալար, խոտի պես նարակ կանցնեն, յույսը դդիր տիրոջ վրա ու բարություն գործիր բնակվիր երկրում և արածիր նրան դարձակության մեջ։ Պաղատիր տիրոջը և նա քեզ կտա սրտիդ ուզածը, ետնի դարձրու քո ճանապարհները տիրոջը և հույսը դիր նրա վրա, նա այնպես կանի, որ արդարությունդ երևա ինչպես լույսն, իրավունքդ ինչպես ցերեկ։ Հնազանդ եղիր տիրոջը ու ծառայիր նրան, մի նախանձիր նրանց, որոնց ճանապարհները նշանավորվել է, ոչ էլ այն մարդուն, որն անօրենություն է գործում։ Դադարիր բարկանալուց, հանդարտվիր սրտմտությունից, մի նախանձիր չարամիտներին, չարամիտները շուտով կվերանան, իսկ տիրոջ սպասողները կժառանգեն երկիրը։ Եվս մի փոքր ժամանակ նա այլևս ամբարիշտ չի մնա, կփնտրես նրա տեղը ու չես գտնի, իսկ ովքեր նեհզ էին, նրանք կժառանգեն երկիրը և կզվարճանան մեծ խաղաղության մեջ։ Մեղավորները հետապնդում են արդարին, Նեևն իր ատամներն է կրճտեցնում նրա վրա, բայց Տերը կծիծաղի նրա վրա, քանզի նախապես գիտե, որ հասել է նրա օրը։ Մեղավորները սուր քաշեցին, լարեցին իրենց նաղեղները աղքատին ու տնանքին հարվածելու, սրտով խոնարհներին սպանելու համար։ Ժողովուրդ, ես իմ փառքը չէ, որ փնտրում եմ, վկա է Աստված, նա ակտիվ է։ Նրանց սրերը կմխվեն իրենց սրտերը և նրանց աղեղները կփշրվեն։ Արդարի քիչն ավելի լավ է, քան մեղավորների մեծ հարստությունը, ամբարիշտների բազուկը կխորտակվի և Տերն արդարներին հաստատ կպայի։ Նա գիտի անմեղների օրերը, նրանց ժառանգությունը հավիտյանս կլինի։ Փորձանքի ժամանակ նրանք ամոթով չեն մնա, Իսովի օրերում կյագենան, մեղավորները կորստյան կմատնվեն և տիրոջ թշնամիները իրենց պառքի ու վերելքի ժամանակ կսպառվեն, ինչպես ծուխն է սպառվում։ Մեղավորները փող են առնում և չվճարում, իսկ արդարը ողորմում տալիս։ Ովքեր նորթում են տիրոջը, կժառանգեն երկիրը, իսկ ովքեր անիծում են նրան, կջնջվեն տիրոջ ձեռքով։ Տերն ուղղում է այն մարդու ընթացքով, շատ է սիրում իր ճանապարհները, եթե նա անգամ սայտակի չի կործանվի, քանզի Տերն է բռնել նրա ձեռքը։ Մանուկ է և սերացա, բայց արդարին արամարված չտեսա, կամ նրա զավակին հաց մորալիս։ Ամեն օր նա ողորմում ու փող է տալիս, նրա սիրունդը հավիտյանս նորհնյալ կլինի։ Խուսափիր չարից ու բարություն արա, և հավիտյանս խաբրես երկրի վրա։ Տերը սիրում է իրավունքը և իր սրբերին երեսի վրա չի թողնում, այլ հավիտյանս պահպանում է նրանց, անօրենները կքշվեն, կգնան միասին, ամբարիշտների սիրունդը կոչնչանա, իսկ արդարները կժառանգեն երկիրը և հավիտյանից կբնակվեն նրա մեջ։ Արդարի բերան իմաստություն է բարբառում, իսկ լեզուն արդարություն է խոսում։ Նրա սրտում իր Աստծու օրենքներն են, ուստի նրա երթն անսայթակ կլինի։ Մեղավորը նայում է արդարին և իր ձգտում սպանել նրան։ Սակայն Տերը նրա ձեռքում չի թողնի նրան և դատապաստանի ժամանակ նրան չի դատապարտի։ Սպասիր տիրոջ ու պահիր նրա ճանապարհները, նա քեզ կբարձրացնի երկիրը ժառանգելու և դու կտեսնես մեղավորների կործանումը։ Տեսա ամբարիշտին բարձրացածն ինչպես Լիբանանի մայրիները, Էսմոտովն անցա և ահա նա չկար, փնտրեցի և նրա տեղը չգտնվեց։ Անարատն ապրիր և նայիր արդարությունը, քանզի խաղաղասեր մարդը ժառանգություն կունենա։ Անօրենները կքշվեն, կգնան գլխովի, և ամբարիշտների սերունդը կորստյան կմատնվի։ Արդարների փրկությունը Տիրոջից է, նեղության ժամանակ նա է նրանց օգնականը։ Տերը կօգնի ու կփրկի նրանց, նա կազատի մեղավորներից ու կպահպանի նրանց, քանզի նրանք իրենց հույսը դրել են նրա վրա։